օպերատորներ գլխիկով, սա կապ չունի այդ բանի հետ։ Adjoint ներկայացման հետ, սա ուրիշ ներկայացում է ֆունկցիաների վրա, այն հատ կոորդինատ ունեն, ոնց որ կվանտային մեխանիկայում, այն հատ մասնիկ ունենք միաչափ կամ մի հատ այն չափանի մասնիկ, ալիքային ֆունկցիաներն ու կարող ենք նաև psi-ով սահմանել, որպեսզի նմանությունը շատ լինի, ալիքային ֆունկցիաները կախված են կոորդինատներից ու սահմանում ենք սենց օպերատոր, որը նման է x-ի p-ին, p-ն իմպուլսի օպերատորն է, իհարկե եթե մինուսի ավելացնենք, բայց եկեք մինուսներ իեր չավելացնենք, չէ, պարզա որ կարելի է բան անել, ու կարելի է դա անել, ու հետաքրքիր է նա, որ այս օպերատորները ևս բավարարում են նույն կոմուտացիոն առնչությանը, նայեք, եկեք ես հաշվեմ j-ի կոմուտատորը j կայելի հետ, x-ի dj, x k dl, հիմա ոնց եմ հաշվում կոմուտատորը, նախ պետք է ես իրավունք ունեմ այս ձևով, սա կոմուտացնեմ xk-ի հետ, վերջում գրեմ dl, պլուս, այդ նույնը x-կան դնեմ առաջ, այս նույնը կոմուտացնեմ dl-ի հետ, չէ, ես այդ հայտնի կանոնը օգտագործեցի, a-ի կոմուտատորը bc-ի հետ, ոնց եմ բացում, ոնց որ ածանցյալը, այդ դուք գիտեք, ուրեմն հիմա սրա կոմուտատորը էլի նույն ձևով եթե բացեմ, կլինի ինչ, կլինի x-ի ես առաջի կոմուտատորը, դելտա j-կ, անգամ, եկեք սկզբից գրեմ dl-ը, x-ի dl, անգամ դելտա j-կ, դելտա j-կան այս կոմուտատորից կստացվի, պլուս, ինչ կստացվի, xk կմնա, հիմա ստեղ այս կոմուտատորն է դեր խաղում, որտև դելտաներ իրար հետ կոմուտացվում են, այս կոմուտատորն է մինուս նշանով հանդես կգա, որտև հակառակ կոմուտատորն է, x-ի կոմուտատորն է ածանցյալի հետ, դելտա il, դելտա il-ը վերջում կգրեմ, xk dj, dj-ին կմնա, դելտա il, իսա հավասարա, նայեք, il, դելտա j-կ, il, մինուս դելտա il, kj գլխիկներով, հիմա ես հաշվեցի այս կոմուտատորը, եկեք ես ընդգծեմ սա հավասարա սրան, հիմա այս կոմուտատորը համեմատենք այս սրա հետ, տեսնում ենք, որ կոմուտատորները լրիվ համընկնում են, գործակիցները և այլը համընկնում են, հետևաբար այս j-ները այս գլխարկիկով կարելի է համապատասխանեցնել j-ներին առանց գլխարկիկի, այսինքն մատրիցական տեսքով, ու մենք կարող ենք ասել, կամ այն փաստը, որ այս երկու ձևով սահմանված հանրահաշիվները իրար հետ համընկնում են, կամ կարող ենք ասել, որ այս երկրորդ հանրահաշիվը, սա ներկայացումն է առաջի հանրահաշվի, ընդ որում ներկայացումն է դիֆերենցիալ օպերատորների միջոցով, հետևաբար մենք ունենք երկու ներկայացում ժլն-ի համար, մեկը սովորական ներկայացումը, որի միջոցով մենք սահմանել ենք ժլն-ը, մատրիցական ներկայացումը, սա կոչվում է հիմնական կամ սահմանող ներկայացում, չէ, սա առաջի ներկայացումն է, իսկ երկրորդ ներկայացումը դիֆերենցիալ օպերատորների միջոցով, որը որ օգտագործվում է քվանտային մեխանիկայում, դիֆերենցիալ օպերատորներով ներկայացումը օգտագործվում է քվանտային մեխանիկայում, որտեղ այս երկրորդ ներկայացումը ավելի ճիշտ է ստեղից սկսենք, որում այս j-ները ունեն հետևյալ տեսք, հիմա անցնենք առաջ, անցնենք
SLN հանրահաշվին, ու մենք կարող ենք ստեղ ասել, որ այս SLN-ի մատրիսների հետ կա դի հավասար լինի 0 նաև բազիսային մատրիսների։ Ну պարզա, որ եթե վերցնեմ trace EJ, սա հավասար կլինի դելտա EJ, թեժ է հասկանալ, որտեղ անկյունակցի վրա եթե չկա էլեմենտ, սա 0 է հետքը։ Իսկ եթե անկյունակցային տեսք ունեցի EJ մատրիսները, դրանց հետքերը 1 է։ Հետևաբար, այն դեպքում, եթե in հավասար է J-ի, այս դեպքում այս EJ-ին չի պատկանում, դուրս է SLN-ից։ Որպեսզի մենք ընտրենք բազիս էլեմենտներ, որոնք որ SLN-ում են, ես պետք է վերցնեմ in, օրինակ ես կարող եմ սենց անել, առաջի բանը սենց կարող եմ գրել, կարող եմ վերցնել E1 մինուս E2 երկուսը, հետո սա անվանեմ E1, հետո E2 մինուս E3 3-ը անվանեմ E2 և այլը ու վերջում n-1 մինուս EN-ը անվանեմ EN-1։ Այդ ժամանակ այս հեշտատեսնել, որ այս էլեմենտների հետքը ինչին հավասար կլինի, որտեղ in վազում է 1-ից մինչև n-1։ Հավասար կլինի ինչին, եթե ես հաշվեմ։ Պարզա, որ հավասար կլինի 0-ի։ Հա, որովհետև սրանը 1 է, սրանը 1 է, երկուսինը 1 է, հանում ենք, ստացվում է, այո, ստացվում է 0, ոնց որ Պաուլի մատրիցը, չէ՞։ Փաստորեն E1-ը G2-ի համար սա հենց համընկնում է Պաուլի մատրիցի հետ, 1-1։ Հենց մի հատ է, չէ՞, G2-ի համար։ Ու իրականում չափողականությունն էլ է համընկնում, չափողականությունը S, L, N-ի հավասար է n քառակուսի մինուս 1, այսինքն մի հատով ավելի պակաս է, որը արտահայտվում է նրանում, որ անկյունագծային մատրիսները մի հատով ավելի պակաս են։ Ուրեմն բազիսը կազմում է EJ-ին, եթե in հավասար չի J-ի, և այս EN-երը, EI-երը, ընդ որում in փոքր է կամ հավասար n-1, 1-ից մինչև n-1։ Այս սրանք կազմում են բազիսային էլեմենտները։ Ձեզ խնդիր կարող է քաշվել կոմուտացիոն առնչությունները, կոմուտացիոն առնչությունները ստեղ քիչ թե շատ պարզ է հաշվարկում, որտեղ այս անկյունագծային էլեմենտները իրար մեջ կոմուտացվում են պարզ է, քանի որ անկյունագծային մատրիսներ են, մինչդեռ սա կոչվում է կարտանի հանրահաշիվ, այս անկյունագծային մատրիսները կազմում են ենթահանրահաշիվ, որը որ աբելյան է, որը որ կոմուտացում է իրար հետ։ Ու մնում է հաշվել E-ի կոմուտացիոն առնչությունը E-K-L-ի միջև։ Եթե տեղադրում ենք արժեքները, հաշվում ենք, ձեզ խնդիր սա հաշվեք, ներկայացրեք։ Հիմա անցնենք առաջ, իհարկե ստեղ կարելի է մետրիկան հաշվել, կարտանի մետրիկան, բայց հիմա ժամանակ չկա, մենք անցնենք հաջորդ օրինակի։ Հաջորդ կարևոր օրինակը այդ ON-ն է կամ SON-ը։ SON-ը ինչ տիպի մատրիսներով է կազմում, իր չափողականությունը հավասար է NN-1 կես ու կազմում է ինչ մատրիսներով, անտիսիմետրիկ մատրիսներով, չէ, X տրանսպոնացված է հավասար է մինուս X-ի։ Հիմա հարց, այս երով մենք կարող ենք կազմել անտիսիմետրիկ մատրից։ Ոնց։
Այդ ոնց կարող են գրել։ Այսենց, չէ, անտիսիմետրիկացնենք կոպիտ։ Պարզա սա սիմետրիկ մատրիցա, ինչի, որտև պարզա, որ եթե տրանսպոնացնենք EJ-ին, տրանսպոնացիան, կստացվի EJ-ի։ Հետևաբար, եթե տրանսպոնացիան, EJ-ին ինդեքսն է, ստեղ EJ-ին ոչ թե մատրիցական ինդեքսն է, այդ մատրիցի, բայց սա կապված է ինդեքսի հետ։ Կոպիտ ասած, սա ասում է այն, որ եթե I տողում J սյունում է ստեղ մեկը, այդ տրանսպոնացվածի մեջ հակառակը կլինի, J տողում և I սյունում, որը որ բնականաբար է, բնականա տենց պետք է լինի։ Այստեղից հետևում է, որ եթե տրանսպոնացնենք LJ-ին, կստացվի մինուս LJ-ի։ Քանի որ հասկանալի է, ու մի հատ է կապ կա, եթե սենց նշանակեցինք, ապա նույնը ես կարող եմ սենց գրել, LEJ։ Եթե ինդեքսները LEJ-ի տեղերով փոխենք, լավ եկեք սենց գրեմ, առանց տրանսպոնացնելու, մի հատ մինուս կստացվի։ Սա նշանակում է, որ այս LEJ-երը անկախ չեն, այլ ոնց որ Հրաշն է ասում, իրանք անկախ են, եթե մենակ պայման դնենք, ին փոքրաժից։ Բնականաբար, եթե ին հավասարաժի, սա տալիս է 0, ուրեմն սա իմաստ ունի, սրա բազիսը կազմում են մենակ LEJ-ները, որոնց առաջին ինդեքսը փոքրաժից կամ առաջին ինդեքսը մեծաժից կապ չունի դա։ Կարող ենք իհարկե վերցնել բոլորը, բոլոր ինդեքսներովը, բայց իհարկե պայման, անտիսիմետրիկության պայմանը դնենք արդեն այս բազիսների վրա, այդ ժամանակ մնում են մենակ անկախները։ Ինչի հարմար է բոլորը վերցնել, որովհետև կոմուտացիոն առնչությունները որ գրենք, այնտեղ արդեն պետք չի հետևել, ինա փոքր J-ից, թե ընդհանուր բանաձևը գրվում է և տեղից ամեն ինչ հետևում է։ Հասկանալի է երեխեք։ Ուրեմն ես վերցրեցի LEJ բազիսային էլեմենտները, հիմա եկեք կոմուտացիոն առնչությունները գրենք, LEJ, L, K, եկեք ես այս կոմուտացիոն առնչությունը գրեմ։ Նույն ձևով կարելի է դուրս բերել, ոնց որ բանի համար, ոնց որ այս օգտագործելով ես, ստեղ եթե ես գրեմ, եկեք ես, ստեղ եթե ես տեղադրեմ EJ մինուս EJ-ի, KL մինուս ELK, բացեմ փակագծերը, կստանամ 4 կոմուտատոր, այդ 4 կոմուտատորները, եթե ես հաշվեմ օգտագործելով այդ E-երի կոմուտացիոն առնչությունը, նախորդ անգամ ոնց որ ես գրեցի, ես կստանամ օրինակ այս առաջի կոմուտատորը, ինչ կտա։ Առաջի կոմուտատորը կտա նայեք, դելտա J կա, J-ն պետք է հավասար լինի K-ի, E-L, չէ, բայց E-ի տեղը պարզվում է ես կարող եմ գրել L-E-L, որտև այս անդամը, մինուսով անդամը գալիս է այս մյուս կոմուտատորից, այս սրա կոմուտատորից, եթե շտա հաշվել տեսնել, որ հաշվեք տեսնեք, հիմա ես կանունը ձեզ ասեմ, դելտա J կան, դելտա J կա, մի րոպե, J կա, հա, J կա, ես ոնց հաշվեցի, նայեք, դելտա J կան, այդ նշանակում այս երկու ինդեքսները դելտա են տալիս, այն մնացած երկու ինդեքսները L են տալիս, պլուս թարսը կարող եմ գրել, դելտա EL, այս ինդեքսները ոնց որ տեղերով փոխում են, ու L J կա, Աստեղ արդեն ես կարող եմ կան սկզբից չգրել, ստեղ իհարկե ես կարող եմ գրել մինուս ես նույն դելտան LKJ, բայց քանի որ անտիսիմետրիկ է, կան կարող եմ պայմանավորվել այս երկրորդ ինդեքսները կան ու L-ը, տանել վերջ, ու մի հատ մինուս նշան ավելացնել։ Հիմա նայեք, ես ստացա սենց ինդեքսները,
J-ին կապեցի K-ի հետ, ին կապեցի I-ի հետ։ Չէ, սա է, J-ին կապում եմ K-ի հետ, ին կապեցի L-ի հետ։ Հիմա կարող եմ խաչաձև կապել։ Արդեն խաչաձև եթե կապում եմ, դելտա IL առաջանում, երկուսն է մինուսով են գրվում։ L J K մինուս դելտա J K L IL։ Այս ես էլ հաշվարկը չեմ անի մանրամասն, սա տրիվիալ է, սա բավականին պարզ է։ Դες խնդիր սա ստուգեք, երկու անդամա պլյուսով է գնում, չէ, այն երկուսը մինուսով։ Ոնց կարելի է էսի հիշել։ Այսինքն դուք կարող եք գրաֆիկորեն պատկերացնել սրա կոմուտատորը, փաստորեն։ Ես կարող եմ գրել IJ KL։ Նայեք, ես L IJ-ին նշանակում եմ սենց։ Ինդեքսը ենթադրենք ներքև կամ տարբերություն չկա որտեղ։ I-ից մինչև J ին առաջին ինդեքսն է, J-ին երկրորդ ինդեքսն է։ Սենց եմ նշանակում, ինդեքսները կետերով եմ նշանակում։ Իսկ դելտա I-ին այսենց եմ նշանակում։ Օրինակ արդեն առանց բանի, սլաքի, որտեղ սլաքը փոխեմ ընդ մինուս կառաջանա, սա սիմետրիկ է։ IJ, այսինքն եմ նշանակում։ Չէ՞։ Հետևաբար այս բանը կարող եմ սենց ներկայացնել, նայեք, IJ I K L J։ Այս կետերը թողում եմ նույնն է։ 4 հատ սենց գրում եմ, չէ, ու վերցնում եմ բանը, այս առաջի անդամը սենց է, երկրորդ անդամը սենց է, չէ, երրորդ անդամը մինուսով այս սենց է, անկյունագծային է, այս անդամն է, այս սենց է, էլի անկյունագծային։ Ու կանաչ գծով կապեմ են մնացած երկուսը, սրանք դելտաներ են։ Չէ, այսինքն այս տեսքով էլ կարելի է հիշել այդ բանաձևը, սա իհարկե հեշտ է ապացուցել, դուք դա կարող եք անել։ Հիմա ոնց սա ստացվեց այս ե-երի կոմուտատորներից, բայց հիմա մենք կարող ենք բան անել, այս ե-երը գլխիկներով սահմանել այս ե-երի ներկայացումը, չէ, ես կարող եմ նույն ձևով ես կարող եմ սահմանել L-երի ներկայացում։ Պարզ է, որ կոմուտացիոն առնչությունները չեն փոխվի, եթե ես գլխիկներ ավելացնեմ ե-երի վրա։ Քանի որ այս նույն ե-երը, այս ե-երը գլխիկներով, որոնք դիֆերենցիալ օպերատորներ են, բավարարում են նույն կոմուտացիոն առնչությունների։ Հետևաբար այս ձևով սահմանված L-երը ևս նույն կոմուտացիոն առնչությունների կբավարարեն։ Հիմա եթե օպերատորային տեսքը գրեմ, սենց կստացվի։ Սա շատ նման է, ինչն է հիշացնում այս առնչությունը ձեզ։ Իմպուլսի մոմենտի օպերատորները, չէ։ Պարզապես ընդ մինուսիով եթե բազմապատկեմ, ստացվի իմպուլսի մոմենտի օպերատորները։ Հիմա եռաչափում իմպուլսի մոմենտի օպերատորներն է ստացվում, էլի նույն կոմուտացիոն առնչությունների են բավարարում, եկեք ես գրեմ, L, L, J, L, KL-ը,
հավասար է դելտա ժկա L IL պլյուս եւ այլը։ Նույն առնչությանն են բավարարում, էդի պարզա հետևաբար սա կարելի է դիտարկել որպես SON-ի ներկայացում արդեն ֆունկցիաների վրա, ալիքային ֆունկցիաների վրա, որը որ բանա օգտագործվում է արդեն սա, որ հաստատ ունի կիրառում քվանտային մեխանիկայում։ Օրինակ SO3-ի համար ինչ մենք կստանանք SO3-ի դեպքում, որը համընկնում է SO2-ի հետ։ Ինչ կստանանք։ Մենք կստանանք բանը L1-2-ը հավասար է, այս օպերատորը հավասար է x1 d2 մինուս x2 d1 դիֆերենցիալ օպերատոր d1, չէ՞։ Ու պլյուս իրա, որը հավասար է L3, որը որ մի ինդեքսով կարող եմ նշել, որը որ բացակայում է, էպսիլոնով պատատեմ, բացակայող ինդեքսը ստե կառաջանա, ինչի երկու ինդեքսով նշեմ, եթե մի ինդեքսով կարող եմ նշել, հասկանալի է։ Ու կոմուտացիոն առնչությունները նույնը ցիկլիկ տեղափոխությունով, եթե սահմանեմ, պարզա որ ստացվում է L1, L2, հավասար է մինուս L3, պլյուս այդ բոլոր ցիկլիկ տեղափոխությունով ստացածը։ Հիմա քվանտային մեխանիկայում ինչ ենք մենք անում, մենք փաստորեն մինուս i-ով ենք բազմապատկում, այսինքն մենք բանը i անգամ, այսինքն պիտի բազմապատկենք մինուս i անգամ L-ին, ցանկացած L կամ բազմապատկում ենք մինուս i, այսա ենք անվանում L-կա, հասկանալի է։ Հիմա հեշտ է պատկերացնել, որ եթե մինուս, հեշտ է հասկանալ, եթե ես մինուսի L-ի վերցնեմ, մինուս i L, եկեք մեկ վերցնեմ, L2, ես կստանամ կոմուտատորը i անգամ, L-ի մինուսի L3, այսինքն ստեղ հասկանալի է, ինչի, որովհետև ստեղ մի հատ մինուս 1 կառաջանա, չէ, ստեղ է մինուս 1, իրար հետ կկրճատվի, կտա նույն առնչությունը, հասկանալի է երեխեք, հետևաբար այս քվանտային մեխանիկայի կոմուտացիոն առնչությունը կարելի է այս ձևով հասկանալ։ Հիմա այս մեր հանրահաշիվը ընդհանրացնում է SON-ը, SO3-ը SON-ի համար։ Ընդհանուր դեպքում, եթե ունենք բան, n չափանի գծային տարածություն, ապա այդ պտույտների գեներատորները բնութագրում են ոչ թե մի ինդեքսով, այլ երկու ինդեքսով։ Ինչի, որովհետև n չափանու տարածության մեջ մենք չենք կարող այս երկու ինդեքս, որպեսզի այս երկու ինդեքսը դարձնենք մի ինդեքս, չէ, մենք փաթաթում ենք Լևի-Չիվիտայի թենզորի հետ, չէ, որ դարձնենք մի ինդեքս, ես ֆորմալ սենց գրեցի։ Հիմա քառաչափում ու n չափում Լևի-Չիվիտայի թենզորը ունի, որը ինվարիանտ տենզոր, չի փոխում պտույտների նկատմամբ, ունի n կոորդինատ, այսինքն սա պիտի փաթաթենք i, k, l, m եւ այլը, ստեղ n-1, n-2 հատ ինդեքս պիտի լինի, որը որ ավելի քիչ չի, օրինակ քառաչափում էլի երկու հատ ինդեքս է ստացվում, իմաստ չի ունենա փաթեթը։ Հետևաբար անկյունային մոմենտը դա իրականում բան է, n չափանի տարածության մեջ սա երկրորդ կարգի թենզոր է, անտիսիմետրիկ թենզորով է բնութագրվում, ոչ թե վեկտոր։ Իրականում բանը եռաչափում է վեկտոր չէ, այն փաստը, որ փաթաթում ենք մենք էպսիլոնի ժկայի հետ, դա դարձնում է իրան պսևդովեկտոր, որտեղ էպսիլոնի ժկան ինքը սկալար չի, ինքը պսևդոսկալար է, այսինքն նշանը փոխում է ինվերսիաների նկատմամբ,
տարածական ինվերսիայի դեպքում։ Հետևաբար այս մեծությունը անկյունային մոմենտը դուք լավ գիտեք, պսևդովեկտոր է, երրաչափում, դա վեկտոր չի։ Հասկանալի է։ Եղավ, հիմա ձեզ խնդիր հաշվել քարտանի տենզորը, բանը քարտանի մետրիկան SLN-ի համար, SON-ի համար, կներեք, SON-ի համար, խմբի համար։ Ուրեմն մենք ինչ արեցինք, օրտոգոնալ խումբը դիտարկեցինք SLN-ը ու GLN-ը նաև, դիտարկեցինք իրանց մատրիցական ներկայացումները, դիտարկեցինք բազիսը, դուրս բերեցինք քարտանի ստրուկտուր կոնստանտներ այդ ստանդարտ բազիսում, EIG ու LIG-ում, ու դուրս բերեցինք դրա ներկայացումները նաև ալիքային ֆունկցիաների վրա, այսինքն դիֆերենցիալ օպերատորների միջոցով պարզագույն ներկայացում։ Իհարկե կա ուրիշ ներկայացում է հանրահաշիվների դիֆերենցիալ օպերատորների միջոցով, բայց դա չի մտնում այս կուրսի շրջանակներում, հիմնականում քվանտային մեխանիկայում, քվանտային դաշտի մեջ օգտագործվում են դրանք, այդ ներկայացումները։ Հիմա եկեք վերջում դիտարկենք Լորենցի խումբը, SO1N-ը, ուրեմն N հատ, տվյալ մասնավորապես սովորական Լորենցի խումբը SO1-3-ն է, որում կա 3 հատ կոորդինատ, տարածական կոորդինատ։ Հիմա որն է տարբերությունը այս Լորենցի խմբի եւ բանի եւ օրտոգոնալ խմբի հետ։ Այն նայեք, այստեղ կոմուտացիոն առնչությունների մեջ ընդեղ կար դելտա EG, դելտա EK, այս տենզորը, չէ, դելտա EK L, դելտա, չէ, GK էր, LEL, չէ, պլուս եւ այլն։ Ուրեմն պարզվում է, որ եթե շատ պարզ կարելի է վերափոխել այս կոմուտացիոն առնչությունները, պարզվում է, որ եթե ես բանի փոխարեն, իսկ դելտա ժիկան ինչ է, Եվկլիդյան մետրիկան է, չէ, դելտա ժիկայի փոխարեն դնեմ Մինկովսկու մետրիկան, ես կստանամ Լորենցի խմբի գեներատորների կոմուտացիոն առնչությունները, որտեղ Մինկովսկու մետրիկան հավասար է 1, -1, -1, տարածականների համար -1, ժամանակայինի համար 1։ Այսինքն ոչ մի բան պետք չի անել։ Մենակ այս կոմուտացիոն առնչությունների մեջ, որ ես գրեցի, չէ, ուրա։ Այս առնչությունների մեջ, այս դելտա ժիկան ամենուրեք փոխում եմ Ž Մինկովսկու մետրիկայով։ Մնացածները թողում եմ, այդ ժամանակ կստացվի բանի կոմուտացիոն առնչությունները։ Ոնց կարելի է դա հասկանալ։ Նախ եկեք անցնենք այն ինչ որ ես ասում եմ արդեն, Պեսկին-Շրոդերում է, կարող եք Պեսկին-Շրոդերով նայել, մասը, որը վերաբերվում է Դիրակի հավասարմանը, ինչև Դիրակի հավասարումը սահմանելը, կրկնությունը կվանտային, այնտեղ սահմանում է ազդեցությունը Լորենցի գեներատորների, ալիքային ֆունկցիաների վրա, կամ Դիրակի ալիքային ֆունկցիայի վրա ավելի ճիշտ։ Ուրեմն նայեք, ես վերցնեմ, տեսեք, ես սահմանեցի ասենց այս LIG, X-ի DG մինուս XG DI։ Եկեք ես անցնեմ մյու կոորդինատների, որպեսզի
տարբերությունը զգացվի։ L մյունյուն ես սահմանում եմ սենց։ Նայեք, քանի որ մետրիկան մեր Եվկլիդյան չի, ինդեքսները բարձրացնել եւ իջացնել, սա կարևոր է։ Հասկանում եք, եկեք ես բոլոր տենզորական նշանակումները օգտագործեմ։ Կոորդինատի ինդեքսը ստեղ վերև է։ Ածանցյալի ինդեքսը ներքև է, ինչի, որովհետև սա ածանցում է վերևի ինդեքսով կոորդինատով, չէ, կոորդինատը վերևն է։ Եթե ածանցում ենք, ածանցյալը ինդեքսը իջացնում է։ Ու հետևաբար, եթե ես ածանցյալները ու կոորդինատները ճիշտ գրեմ, ես պետք է մեկի ինդեքսը գրեմ ներքև, մյուսի ինդեքսը, կոորդինատի ինդեքսը գրեմ վերև, այն մյուս ինդեքսը ներքև, որը հավասար է x մյու d նյու մինուս x նյու d մյու, բայց ասենց եթե ես գրեմ, ասենց հարմար չի, որտև նայեք, մյու ինդեքսը վերև է, ստեղ ներքև է, ասենց հեչ լավ բան չի ստացվում։ Դրա համար բոլոր ինդեքսները բարձրացնում են կամ բոլոր ինդեքսները իջացնում են։ Եկեք ես բարձրացնեմ ինդեքսները ու իջացնեմ, բայց այդ բարձրացնում են ու իջացնում են արդեն Մինկովսկու մետրիկայով։ Հետևաբար եկեք ես նշանակեմ J-ով, որպեսզի տարբերվի SL-ը, չէ, J մյու նյու, ես գրում եմ հավասար x մյու d նյու մինուս x նյու d մյու։ Ստեղ ես բարձրացրեցի ածանցյալի ինդեքսը։ Բարձրացրեցի սենց d նյուն հավասար է J նյու նյու շտրիխ d նյու շտրիխ, այսինքն նյու շտրիխով փաթաթեցի ու ստացվեց սա։ Նու պարզ է, որ d0-ն հավասար է d0-ի, պարզ է, որ d կոորդինատական ինդեքսները հավասար է մինուս d-ի։ Ստեղ in հավասար է, այս դուք գիտեք, բանի դաշտի տեսությունից, չէ, էլեկտրադինամիկայից։ Այդ պարզա հետևում է այս մետրիկայի կառուցվածքից, որ ես նկարեցի։ Ու ինչը ստեղ կարևոր է, եթե ես կոմուտացիոն առնչությունները սահմանեմ, d նյուի x մյուի հետ, սա չի ստացվի դելտա մյու նյու, այլ կտա J մյու նյու։ Այսինքն կոմուտացիոն առնչություն, ինչի, որովհետև սա բանը դելտա մյու նյուն, եթե երկու ինդեքսներ ներքև վերև են, դա ինվարիանտ չի։ Ինվարիանտ տենզորը այդ մետրիկայի տենզորն է։ Բանում Եվկլիդյանի դեպքում ստացվում էր ինվարիանտ, որովհետև ինդեքսները բարձրացնենք, իջացնենք Եվկլիդյան մետրիկայով։ Այստեղ այդտեղ չի, ինչի, որովհետև սա հավասար է J նյու նյու շտրիխ d նյու շտրիխ x մյու։ Այս կոմուտատորը հավասար է d նյու նյու շտրիխ դելտա նյու շտրիխ արդեն մյու։ Իսկ սա հավասար է J նյու մյու։ Այդ հասկանալի է երեխեք։ Այս բանը պետք է հաշվի առնենք, ուրեմն պատույտները, Լորենցի պատույտների գեներատորները այս ձևով են գրում, որտեղ որպեսզի բանը լինի, չէ, որպեսզի համարժեք լինեն ինդեքսները, երկու ինդեքսները կամ բարձրացնում ենք վերև կամ ստեղ կարող ենք իջացնել նաև, այդ ժամանակ այս x-ի ինդեքսը իջացնել, երի կոմուտատորը կստացվեր J մյու նյու։ Հասկանալի է։ Հիմա եթե Եվկլիդյանի հետ եմ աշխատում, սա դելտա մյու նյու է տալիս։ Իսկ ընդհանուր բանը Լորենցի դեպքում J մյու նյու է տալիս։ Այդտեղից առաջանում է դրա պատճառով այդ բաների կոմուտատորների համար այնտեղ կոմուտատորները որ վերցնենք J մյու